Արցախի հարավ-արևելյան ուղղությամբ այսօր լուսադեմին փառահեղ հաղթանակ տարավ կամավորականների 16-րդ վաշտը՝ Կորնիձոր ջոկատ։ Թուրք թշնամին լիովին ջախջախվեց, ոչ թե ետ շպրտվեց, այլ տեղում մնացին հարյուրավոր լեշեր։ Թշնամին մի քանի ժամ հայկական ուժերի վրա կիրառելով 1001 տեսակ արգելված հրթիռահրետանային զինատեսակներ, ի վերջո ոչնչացվեց ամբողջությամբ։ Հայկական կողմը կիրառեց տակտիկական հնարքներ։ Թշնամին հայոց լեռներում հիշեց հոր հարսանիքը, Կորնիձորի արծիվների հնչեցրած սիմֆոնիաների տակ։ Միակ անհանգստացնողը Թուրքի անտեր եւ պիղծ լեշերն են, Կորնիձորի արո։ Հետգրություն, մենք ենք թելադրելու աշխարհին մեր պայմանները։ Թուրքի մերը ինչ պետք է արել ենք։ Քիչ մնաց, տեսնենք թիկունքում ովքեր են փռշտում։ Արա Խուդավերդյանի Facebook-յան էջից։ Մերոնք հատկապես արծրունը շատ է շեշտում, որ այս պատերազմը տարածքների պատերազմ չէ։ Գրեթե վստահ եմ, որ շատերդ կարծում եք, որ սա ավելի շատ քարոզչական հնար է, քան իրականություն։ Մինչդեռ ռազմական տեսության առումով դա բացարձակ ճշմարտություն է։ Այս հարցի վերլուծությունը հատկապես մանրամասն տրված է Կլաուզևիցի պատերազմի մասին հայտնի գրքում, Արևմտյան ռազմագիտության աստվածաշնչում, որը չնայած գրված է 19-րդ դարում, բայց այն, որ արդիականությունը չի կորցրել, վկայում է թեկուզ միայն այն փաստը, որ հենց այսօր հատկապես Ամերիկայի, Իսրայելի, որոշ չափով Գերմանիայի ժամանակակից ռազմական տեսաբաններն ու ռազմական պատմաբանները տարի չի անցնում, որ մի նոր մեծ գիրք չհրապարակեն Կլաուզևիցի մասին։ Հատկապես վերջին 10-20 տարում իսկական Կլաուզևիցյան ռենեսանս է այդ ոլորտում։ Ինչ է ասում Կլաուզևիցը։ Նա բաժանում է պատերազմները երկու մեծ խմբի՝ սահմանափակ նպատակներով պատերազմներ եւ վճռական նպատակներով պատերազմներ։ Տարբերությունը երևի շատ չբացատրեմ, ինտուիտիվ պարզ է։ Ասենք, եթե քո նպատակն Արցվաշենի հետ վերադարձն է, դա սահմանափակ նպատակներով պատերազմ է։ Եթե ուզում ես ստիպես Ադրբեջանին ճանաչել Արցախի անկախությունը, դա վճռական նպատակներով պատերազմ է։ Սրանք իհարկե իրենց հերթին նույնպես կարող են լինել առավել կամ պակաս ինտենսիվ։ Ինչն է մեզ համար այստեղ կարևոր։ Սահմանափակ նպատակներով պատերազմում բնական է, որ առավել կարևորվում են տարածքային ձեռքբերումներն ու կորուստները։ Մեծ հաշվով դրանք են եւ նպատակը, եւ հաղթանակի եւ պարտության չափանիշը։ Չնայած լիքը նյուանսներ այստեղ էլ կան։ Վճռական նպատակով պատերազմներում առաջնային է թշնամու զինված ուժի ջախջախումը, ոչնչացումը կամ դիմադրողականության կամքի վերացումը։ Տարածքներն այստեղ ոչ թե նպատակ են, այլ միջոց եւ երկրորդական դեր են խաղում։ Հայտնի օրինակներից Նապոլեոնը նույնիսկ Մոսկվա հասնելով պատերազմում պարտվեց։ Ինչու՞։ Որովհետև առաջին ռուսական բանակը չկարողացավ ոչնչացնել։ Երկրորդ, ռուսական ղեկավարությունը նրա քաղաքական պայմանները չընդունեց, նույնիսկ մայրաքաղաքը կորցնելուց հետո։ Արդյունքում Նապոլեոնը ստիպված եղավ նահանջել եւ պարտվեց, նույնիսկ առանց մարդավարի ճակատամարտ տանուլ տալու։ Բորոդինոն մինչև Մոսկվայի գրավումն էր, որ ավարտեց ոչ ոքի, բայց ֆորմալ Նապոլեոնի հաղթանակով, քանի որ ռուսական զորքը նահանջեց ռազմի դաշտից։ Այսինքն, քանի պահպանվում է երկրի ռազմական ուժը մարտունակ վիճակում, վճռական նպատակով պատերազմում հարձակվողը չի հասնում հաղթանակի։ Իհարկե, մենք Ռուսաստան չենք ու տարածքային խորք չունենք, բայց հարցն այստեղ դա չէ, այլ այն, որ վճռական նպատակով պատերազմների հիմնական օբյեկտը ոչ թե տարածքն է, այլ հակառակորդի զինված ուժը։ Եզրակացություն, վերջապես սկսեք կարդալ ռազմական տեսության դասականներին, որպեսզի ինքնուրույնաբար կարողանաք թացն ու չորը իրարից տարբերել։ Հրանտ Տեր Աբրահամյանի Facebook-յան էջից։ Նյութի աղբյուրը Մեդիալաբ AM։ Մեդիալաբի հարցերին պատասխանել է Արցախի Հանրապետության ազգային ժողովի արտաքին հարաբերությունների մշտական հանձնաժողովի նախագահ ՀՅԴ խմբակցության քարտուղար Վահրամ Բալայանը։ Ռուսաստանի Դաշնության արտաքին գործերի նախարար Լավրովն այսօր ըստ էության անդրադարձել է Լավրովի պլանին եւ հակամարտության գոտում խաղաղապահների տեղակայմանը հրադադարը պահպանելու համար։ Ինչպես է գնահատում նրա այս հայտարարությունը։ Այսօր հակամարտությունն այն աստիճանի է հասել, որ միջնորդ երկրների մասնակցությունն անհրաժեշտ է տվյալ պարագայում ավելի շատ Ռուսաստանին, որովհետև այն տարածաշրջանային երկիր է եւ ունի ոչ միայն պատմական հիշողություն, այլ նաեւ ներկա իրողությունների խորապատկերին որոշակի շահեր, որոշակի մոտեցումներ։
Այս տեսանկյունից իհարկե Ռուսաստանի մասնակցությունը վստահ եմ շոշափելի ձևով կազդի գործընթացների վրա։ Ուղղակի խնդիրն այն է, թե ինչ ձևաչափով է այդ ամենը լինելու։ Դա կլինի խաղաղապահ ուժերի մասնակցությամբ, թե ընդհանրապես Հայաստան-Ռուսաստան միջպետական համաձայնագրերի հիման վրա։ Համենայն դեպս որևէ մոտեցում լինելու է եւ առաջիկայում դա տեսանելի է լինելու։ Թե Լավրովի հայտարարությունները, թե Ռուսաստանի պաշտոնական շրջանակների, ինչու՞ չէ, նաեւ տեղեկատվական ամբողջ դաշտը ունի որոշակի մտահոգություններ ոչ միայն այստեղ խորացող հակամարտության, այլև ընդհանրապես դրան հաջորդող զարգացումների հետ կապված։ Որովհետև Թուրքիան իր քիթը խոթեց միջազգային տերորիստական կազմակերպությունների զինյալներ եկան եւ բնականաբար Ռուսաստանը չի հանդուրժի, որ իր հարավային սահմանների մոտ լինեն նման օջախներ, որոնք կարող են վտանգ սպառնալ Ռուսաստանին, ինչու ոչ, ապագայի կտրվածքով նաեւ նրա պետականության։ Այնպես որ այս տեսանկյունից սպասելի է Լավրովի հայտարարությունը։ Ես կարծում եմ, որ այդ հայտարարություններին կոնկրետ քայլեր կհաջորդեն։ Դուք որևէ պահի հակամարտության գոտում խաղաղապահների տեղակայմանը դեմ չեք։ Դա քննարկելի հարց է այն առումով, որ կարծում եմ իրավասու մարմինները եւ այն պաշտոնյաները, որոնք իրավասու են խոսելու համապատասխան տեղեկատվության տիրապետելու պարագայում, համապատասխան որոշում կընդունեն։ Իսկ թե դա ինչ ձևով կլինի, շատ էական չէ, ավելի էական է, որ Ռուսաստանն իր մասնակցությունը համենայն դեպս կբերի։ Ըստ էության այս վերջին օրերի ընթացքում հակառակորդը որևէ կերպ հումանիտար հրադադարի չգնաց եւ նույն կերպ շարունակում է ագրեսիան, թեև Շոյգուն էլ միջամտեց։ Ինչով է սա պայմանավորում։ Այստեղ ակնհայտորեն երևում է Թուրքիայի ձեռագիրը։ Թուրքիայից հնչեցին հայտարարություններ, թե Ադրբեջանն ինչպես որոշի, իրենք պատրաստ են աջակցելու, բայց իրականում այդ ամբողջ պրոյեկտը ծրագրվում է Անկարայում։ Սեպտեմբերի 27-ից սկսած ռազմական գործողությունները անգամ ոչ մասնագետի աչքով տեսանելի է, որ Ադրբեջանը հնարավորություններ չունի նման ձևով պատերազմ վարելու։ Խոսքը թե մարդկային, թե տեխնիկական ռեսուրսների մասին է։ Խնդիրն այն է, որ Թուրքիան բնականաբար ինչ որտեղ այսօրվա իր նախագահի հետ միասին ձգտելու է կյանքի կոչել պանթուրքական ծրագրերը։ Ադրբեջանը դրա համար այսօր չի նստում բանակցությունների, որովհետև Անկարայից իրեն անընդհատ հորդորում են, ողջևորում են արյան միջոցով այս հարցը լուծել։ Ընդհանուր առմամբ պետք է իսկապես հայության ողջ ուժերի համախմբում լինի, նաև մեր դաշնակիցների հետ գործնական քննարկումներ լինեն եւ ես համոզված եմ, որ այդ գաղափարը կնյութականանա։ Պետք է փորձենք լավ աշխատել, մասնավորապես ես նկատի ունեմ դիվանագիտության ասպարեզում։ Ռազմի դաշտում իհարկե հասկանալի է, մարտական գործողությունները ծավալվում են, բայց մյուս կողմից դիվանագիտության ոլորտում անընդհատ նորություններ ու մոտեցումներ են պետք։ Այսօր նշվեց, որ ռազմի դաշտում իրավիճակը մտահոգիչ է, քանի որ թշնամին որոշակի ուղղություններով խորացել է։ Այս պայմաններում դիվանագիտության ոլորտում կարող ենք հաջողություն գրանցել։ Իհարկե դա մտահոգիչ է, բայց ռազմական գործողությունների ընթացքում լինում են նաև նահանջներ։ 1992-ից 1994 թվականների պատերազմի ժամանակ էլ մենք ստիպված նահանջներ ենք ունեցել։ Արցախի կեսը թշնամու տիրապետության տակ էր, բայց մեզ հաջողվեց ուժերը հավաքել եւ խելոք մարտավարությամբ հաջողություն ապահովել մարտի դաշտում։ Այն ժամանակ էլ դիվանագիտության ոլորտում եւս մեծ աշխատանք է կատարվել, այսինքն մեկը մյուսին լրացնող աշխատանք է։ Անկախ նրանից, թե այսօր ռազմաճակատում ինչ վիճակ է տիրում, իհարկե Ադրբեջանը համարում է, որ ռազմաճակատի որոշ հատվածներում հաջողություններ ունի, բայց ես կարծում եմ, որ դա ինչ որտեղ խաբուսիկ է լինելու նրա համար։ Որովհետև ի վերջո մեր բանակը կա, գործում է, հակառակորդը իր հակահարվածը կստանա եւ ուժերի վերադասավորման պարագայում մենք ռազմաճակատում առաջընթաց կարձանագրենք։ Նյութի աղբյուրը լրագիր AM։ Հոկտեմբերի 14-ին Կրեմլը տեղեկություն տարածեց, որ Էրդողանը զանգահարել է Պուտինին, հանգամանալից քննարկվել է Արցախյան գոտում պատերազմը, ինչպես նաև իրավիճակը Սիրիայում եւ Լիբիայում։ Թուրքիայի սանձազերծած պատերազմի առաջին օրերին Կրեմլի խոսնակ Պեսկովը պատասխանելով հարցին, թե արդյոք Պուտինը հեռախոսազրույց է ունենալու Էրդողանի հետ, նշել էր, թե առայժմ չկան այդպիսի ծրագրեր, ամեն ինչ կախված կլինի անհրաժեշտությունից։ Պուտինն ու Էրդողանը 18 օր չէին զանգահարում միմյանց, ըստ երևույթին սպասելով, թե ով է առաջինը զգալու զանգահարելու անհրաժեշտություն։ Փաստորեն այդ անհրաժեշտությունն առաջինը զգացել է Էրդողանը։ Կասկածից վեր է, որ այդ զանգը գործնականում առաջին հերթին թելադրել է հայկական բանակը, որ թույլ չի տվել թուրք-ադրբեջանը ահաբեկչական խմբավորմանը հասնել ռազմական այնպիսի հաջողության, որը թույլ կտար թելադրել քաղաքական պայմաններ։ Միաժամանակ հետաքրքիր է քաղաքական ֆոնը, որի պայմաններում հնչել է Էրդողանի զանգը։ Նախ Մոսկովյան հրադադարի նախաձեռնության անիրագործելիությանն ի պատասխան Ռուսաստանը աշխուժորեն խաղի մեջ մցրեց Շոյգուին, որը խոսեց թուրք նախարար Աքարի, հետո Հայաստանի եւ Ադրբեջանի պաշտպանության նախարարների հետ։
Զուգահեռ Հայաստանի պաշտպանության նախարարությունը հայտնելով Հայաստանի տարածքում Ադրբեջանից զինտեխնիկայի թիրախավորման մասին հայտարարեց, որ Հայաստանը մինչ այժմ ձեռնպահ է մնացել որևէ կրակ վարելուց, սակայն այդ թիրախավորումից հետո իրեն իրավունք է վերապահում անհրաժեշտության դեպքում խոցել ադրբեջանական ռազմական թիրախները։ Դա էապես փոխելու է իրավիճակը եւ փաստացի ստեղծելու է Ռուսաստանի ռազմական միջամտության իրավական եւ հրամայական։ Կրեմլի խոսնակ Պեսկովը հայտարարեց, թե ռուս զինվորականներն ուսումնասիրում են Հայաստանին հարվածելու տեղեկությունը։ Զուգահեռ Լավրովը ռուսաստանյան ալիքներին հարցազրույցում հայտարարեց, թե Թուրքիային երբեք չեն որակել որպես ռազմավարական դաշնակից, այլ գործընկեր, որը տեղ-տեղ նաև ռազմավարական է։ Միևնույն ժամանակ փորձեց ռևերանս անել Ադրբեջանին, խոսելով այսպես կոչված Լավրովյան մասին, որը ենթադրում է տարածքների վերադարձ խաղաղության դիմաց։ Լավրովը խոսեց նաև հրադադարի պահպանման համար ռուս զինվորական դիտորդների մեխանիզմի մասին։ Հայաստանի վարչապետը ավելի ուշ ուղերձով դիմեց ժողովրդին, որում հիշեցրեց, որ Հայաստանը մերժել է տարածք խաղաղության դիմաց բանաձևը եւ ազդարարեց, որ Հայաստանը կանգնելու է մինչեւ վերջ։ Ծավալվող հապետի ուղերձի քաղաքական նպատակն անշուշտ մի կողմից բանակի քաղաքական թիկունքը չթուլացնելու, մյուս կողմից բանակի ռազմական սխրանքը քաղաքական դաշտում կապիտալիզացնելու քայլն էր։ Միաժամանակ հիշեցնելով 1938-ի Մյունխենյան համաձայնագիրը եւ Չեխոսլովակիայի օրինակը, վարչապետ Փաշինյանը ակնարկեց արևմտյան աշխարհին, որ Էրդողանին Կովկասով կշտացնելու քաղաքականությունը իրենց չի ազատելու նրա ախորժակից, բայց փոխարենը Հայաստանին տալիս է հետևություն անելու առիթ։ Ավելի ուշ հնչեց ԱՄՆ պետքարտուղար Մայք Պոմպեոյի հայտարարությունը, որտեղ նա առաջին անգամ խոսեց Ադրբեջանին Թուրքիայի ռազմական աջակցության մասին, կոչ անելով Անկարային չանել դա։ Քաղաքական լրահոսը եզրափակեց Կրեմլի հաղորդագրությունը, որ Էրդողանը զանգահարել է Պուտինին, ինչ է փոխելու այդ զանգը։ Նյութի աղբյուրը Մեդիալաբ AM։ Մեդիալաբի հարցերին պատասխանել է Երևանի մամուլի ակումբի նախագահ Բոնը։ Պարոն Նավասարդյան, պատերազմի շրջանում ինչպես պայքարել սոցիալական ցանցերում, նաև որոշ լրատվամիջոցներում ֆեյք նյուզի դեմ, թեպետ ռազմական դրության որոշմամբ ու օրենսդրական փոփոխություններով տուգանքներ են սահմանված արգելված հրապարակումների համար, բայց ապա տեղեկատվությունը սոցիալական ցանցերում հատկապես տարածում ունի։ Առաջինը ես դեռ չեմ կարողանում կողմնորոշվել, թե որքանով են արդարացված օրենքով սահմանված այդ խստացումներն ու պատժամիջոցները եւ արդյոք ազգային անվտանգությանը վնասող հանգամանքներ կային, թե ոչ։ Երբ այս հարցերի պատասխանը պարզ լինի, կկարողանանք ասել, թե որքանով են համաչափ ու իրավաչափ իշխանությունների այդ քայլերը։ Երկրորդ, թե կոնկրետ ձեռնարկված քայլերն ինչքանով էին արդարացված եւ հիմնավորված, նույնպես դժվարանում եմ ասել։ Միգուցե վաղը կամ մյուս օրը կհասկանանք, երբ յուրաքանչյուր նախադեպ ուսումնասիրենք եւ կկարողանանք որոշել, թե որքանով են այդ քայլերը համարժեք։ Ամեն դեպքում կարծում եմ, այն, որ այս գործողությունները կատարում է ոստիկանությունը, որոշակի մտահոգություն կարող է առաջացնել։ Մենք միշտ ասում էինք նաև կորոնավիրուսով պայմանավորված սահմանափակումների ժամանակ էինք շեշտում, որ սա շատ նուրբ թեմա է եւ անհրաժեշտ է, որ ավելի մասնագիտացված մարմին զբաղվի դրանով։ Ես նկատի ունեմ, որ իր գնահատականը պետք է տա մի մարմին, որը հասկանում է տեղեկատվական հոսքերից։ Ոստիկանությունը տեղեկացրել է, որ արդեն հայտնաբերվել է արգելված հրապարակումների 40 դեպք։ Սոցիալական ցանցերում որոշ օգտատերեր տուգանվում են 300,000 դրամով, իսկ լրատվական գործունեություն իրականին 700,000 դրամով։ Տուգանքը կարող է կանխել ապա տեղեկատվության տարածումը։ Ինչ վերաբերում է տուգանքին, իմ սկզբունքային կարծիքն այն է, որ եթե խոսքը ռազմական իրավիճակի եւ անվտանգային հարցերի մասին է, գումարային պատժամիջոցներն ընդունելի չեն։ Ես կողմնակից եմ այնպիսի քայլերի, որ հրապարակումները, որոնք ուղղակի վտանգ են ներկայացնում, սահմանափակվեն ու կասեցվեն։ Ցանկացած այդ կարգի միջոցներ կարող են կիրառվել, բայց ոչ ֆինանսական տույժեր։ Ամեն դեպքում ֆեյք նյուզը տարածում ունի նաև այս փուլում։ Կան դրա դեմ պայքարելու այլ մեթոդներ։ Հասարակության շրջանում կան նաև քննարկումներ, որ սոցիալական ցանցերը պետք է փակել այս փուլում։ Սա հարցի լուծում է։ Մենք կարող ենք հասկանալ մեր քաղաքացիների վրդովմունքը, որ սոցիալական ցանցերով տարբեր տեղեկություններ են տարածվում, որոնք կարող են որոշ չափով ազդել մարդկանց հոգեբանական վիճակի վրա։ Սակայն ես համոզված եմ, որ սոցիալական ցանցերն ամբողջությամբ արգելափակելը մեծ սխալ կլիներ, որովհետև ամեն դեպքում մեր համերկրացիների մեծամասնությունն
այնտեղից եւ ողջավորություն է ստանում, եւ տեղեկատվության տարածումն ինչ որտեղ մարդկանց հանգստացնում է, անորոշությունների բացակայություն է լինում։ Այնպես որ կրկնում եմ, հասկանալով մեր որոշ քաղաքացիների պահանջները, փակել սոցիալական ցանցերը, պետք է հասկանանք, որ դա իրավիճակի վրա հաստատ դրական ազդեցություն չի թողնի։ Իսկ ապա տեղեկատվության դեմ պայքարի համար արդյունավետ մեթոդ է նախազգուշացումը 1-2 դեպքն անհանգստացնող չէ։ Մենք ունենք իրավիճակ, երբ հասարակության մեծ մասը վստահում է պաշտոնական տեղեկություններին եւ կարիք չկա առաջին իսկ սխալի համար կոշտ միջոցներ ձեռնարկել լրատվամիջոցների կամ սոցիալական ցանցերի օգտատերերի նկատմամբ։ Բայց եթե մենք տեսնում ենք, որ հետևողական կերպով ապա տեղեկատվություն է տարածվում, այդ դեպքում այո, կարելի է եւ կասեցնել գործունեությունը եւ ընդհանրապես արգելափակել տվյալ լրատվական աղբյուրի գործունեությունը։